այս խնդիրը այսօր կարևոր է եւ բարձրաձայնվում է ինչպես լրատվամիջոցների կողմից, այնպես էլ քաղհասարակության կողմից եւ նաեւ արկային մի շարք օրենսդրական փաթեթներ եւ նախաձեռնություններ, որպիսի ավելի բարելավի, արդյունավետ դարձվի այս համակարգը, բայց այս համակարգը ինքնին չի կարող արդյունավետ լինել, եթե իրենց մեծ դերը չունենան նաև քաղաքացիական հասարակության կազմակերպությունները, ԶԼՄ-ները, հենց համակարգի թափանցիկության ապահովման համար եւ այսպես ասած հանրության աչքի դերը տանելու հանրային վերահսկողությունը իրականացնելու համար։ Շարունակվում է դեռևս խիստ նկարագրողական վերարտադրություն, գուցե եւ դա էլ է անհրաժեշտ հասարակության բան չունեմ ասելու, որ նրանք ասեն, բայց մենք մի անգամ, երկու անգամ փորձ արել ենք մասնագիտացված կառույցներին մեր վերլուծական մեթոդիկան ուսուցանելու, որ նրանք կարողանան հայտարագրի առանձին բաժինների տվյալները համադրել եւ փորձել ինչ-որ կամ տարբեր հայտարագրեր իրար կողք դնելով փորձել կարողանան ինչ-որ բան ասեն, երևույթ դուրս բերեն, մտահոգություն արտահայտեն, եզրահանգում կատարեն։ Միայն այո, մենք ուզում ենք, որ լրագրողները մասնագիտանան այս ոլորտում, մեզ հետ կարողանան գործընկեր լինել եւ համատեղ աշխատել։ Հաջորդ ձեռքբերումը դա էլեկտրոնային եղանակով հրապարակումն է։ Սա նույնպես, որ մենք առաջ մեզ քննադատում են եւ նույնիսկ մեղադրում են, որ արդեն նոյեմբեր ամիսն է, հոկտեմբերը մենք չենք տեսնում հայտարագիրը, այս դիտավորյալ թաքցնում եք, չեք ուզում, որ ժողովուրդը տեսնի, դուք բան եք, ստեղծված եք նրա համար, որ պաշտպանեք պաշտոնյաներին, այլ ոչ թե հասարակության համար եւ այլ եւ այլ։ Այս էլեկտրոնային հայտարարման համակարգը մեզ հնարավորություն տվեց, որ մենք այս տեսակ կարծրատիպերից հրաժարվենք։ Հրապարակումը կայքեջի միջոցով է կատարվում, անմիջապես մեր կայքեջում ուղղակի երևում է։ Եվ մյուս գործիք ունենք ստեղծված, ասեմ ձեզ, սա նույնպես շատ օգտակար կլինի ձեզ համար, որ հանձնաժողովին դիմելու էլեկտրոնային եղանակ կա։ Կարիք չունեք թղթի վրա նամակներ գրելու, կարիք չունեք առանձին ինչ-որ չարչարվելու, մտնեք մեր կայքեջում, դուք կարող եք անմիջապես դիմել հանձնաժողովին, գրեք ձեր մտահոգությունները եւ այլը, այդ ձեր դիմումը անմիջապես էլեկտրոնային եղանակով ֆիքսվում է մեր Marlboro-ի, այսինքն որպես փաստաթուղթ ֆիքսվում։ Այո, մեր բոլոր Marlboro-ով էլեկտրոնային ստացված նամակներին մենք էլեկտրոնային պատասխանում ենք։ Ցանկացած քաղաքացի կարող է դիմել։ Ցանկացած։ Բայց երբ որ պաշտոնյան այլևս չլինելով պաշտոնի որևէ իրավարաբերության մեջ պետական ծառայության կամ հանրային ծառայության հետ եւ հանձնաժողովը առայժմ չունենալով որևէ լծակներ պարտավորություններով ներկայացնելու հայտարարագիր, պաշտոնյան չի ներկայացնում պաշտոնական պարտականությունները դադարեցնելու հայտարարագիր։ Նաեւ հայտարարման էլեկտրոնային համակարգը մեզ թույլ է տալիս հեշտացնել լրացման համապատասխանությունը ուղեցույցի պահանջներին եւ ռիսկերի հիման վրա ունենալ վերլուծական գործիքներ։ Ինչպես նաեւ դրա շնորհիվ մենք ունեցանք այլ տվյալների էլեկտրոնային բազաներին հասանելիություն։ Ուրեմն համակարգում մենք ունենք ներառված ուղեցույց, որտեղ ամեն քայլին փորձում ենք օգնության տարբերակով բացատրել, օգնել պաշտոնատար անձին հայտարարագիրը լրացնել ուղեցույցի պահանջներին համապատասխան։ Որպեսզի բացառվի պետության մասնակցությամբ առևտրային կազմակերպությունների կառավարման մարմիններում վճարովի հիմունքներով աշխատանքը, հաշվի առնելով 24 հոդվածի համապատասխան ձևակերպումը, որպիսի ընդհանրապես բացառվի պաշտոնյաների մասնակցությունը այս կապակցությամբ անցկացվող մրցույթներին և վերանայվի պաշտոնյաների ներգրավվածության հարցը, նկատի ունենալով նաև այն հանգամանքը, որ կոնկրետ թվականը չեմ հիշում, այդուհանդերձ հանձնաժողովը համապատասխան հարցում է ուղարկել պատկամարմիններին եւ այս կապակցությամբ ունի որոշակի պատկեր ցուցանիշների հետ կապված, այսինքն պաշտոնյաներից քանիսն են ներգրաված պետության մասնակցությամբ առևտրային կազմակերպությունների կառավարման մարմիններում, այսքանը։ Ասեմ, որ քաղաքացիական հասարակության ինստիտուտների ներգրավվածությունը եւ համագործակցությունը պետական մարմինների հետ, ինչպես նաեւ ներգրավվածությունը, մասնակցությունը որոշումների կայացման գործընթացին եւ մոնիտորինգի իրականացման գործընթացին պետական մարմինների եւ պաշտոնյաների
Պաշտոնյաների գործունեության նկատմամբ, դա արդյունավետ կառավարման կամ հանգլերեն ասած good governance, ինչպես նաև թափանցիկությունն ու հաշվետվողականությունը եւ այդ արդյունավետ կառավարման եւ բարեխղճության integrity-ի կարևոր սկզբունքներից է եւ դիտվում է նաեւ որպես կարևոր հակակոռուպցիոն բաղադրիչ, կոռուպցիայի կանխարգելման եւ կոռուպցիայի դեմ պայքարի բաղադրիչ եւ ուրախալի է, որ աստիճանաբար մեր պետությունը պետական տարբեր մարմինները ակտիվացնում են համագործակցությունը հասարակական կազմակերպությունների հետ եւ ինչպես տեսնում ենք հանձնաժողովը եւ այսօրվա միջոցառումը դրա հաստատումներից մեկն է։ Հայտարարներում մենք կարող ենք տեսնել, թե նվիրատվությունը երբ է տրվել ու ինչքան է դրա չափը, բայց չենք կարող հասկանալ, թե ում կողմից է տրվել։ Ես օրինակ եմ բերել, օրինակ պետական եկամուտների կոմիտեի նախկին նախագահ, երբ վերջին 5 տարիների ընթացքում 3.9 միլիոն դրամի միլիոն դոլարի նվիրատվություն է ստացել ու լրագրողները հարցում են, թե որտեղից ձեզ այդ նվիրատվությունը, ինքը հստակ պատասխանում է, թե հայտարարում նաև նշված է, թե այդ եկամուտները որտեղից են, դա իմ եղբայրն է նվիրել ու ասում են անուն ազգանուն տվյալ եւ այլն, բայց պարոն Հովսեփյանը նախկին պետք նախագահը երևի չգիտեր, որ այդ հայտարարը լրացնում է, բայց դա միայն էթիկայի հանձնաժողովի համար է, բայց դա հասանելի չի լրագրողներին կամ մյուս անձանց։ Առաջարկում ենք հայտարարներին ելի ավելի թափանցիկ դարձնելու համար նշել նվիրատվությունների աղբյուրը ու դրա համապատասխանությունը հանրային ծառայությունների մասին օրենքի համապատասխան դրույթներին։